Հիմա, քանի որ այն մնացած կոռումպացված, մոռումպացվածով չեղավ, ուրեմն պէտք է սեռական մարդկանց կրքերը գրգռել, հա, պատկերացնում եք, նրանք, որոնք պիտի սեռական կյանքով չապրեն, հա, ապրում են սուտ, կեղծիք, զրպարտություն, բայց այդ մասսան ուզում է էդի, ուզում է դրանով սնվել, իա, էսքան բանի մեջ, հերիք չի փողասեր էին, հերիք չի ցոփու շվայտ էին ապրում, հերիք չի մեզնից խելացի են, հələ մի բան էլ կանանց հետ են լինում։ Ստորություն, ստորություն, բացառիկ ստորություն։ Հասկանում եք։ Բայց իրենց այդ հաշվարկը, որ արել էին, ցավոք սրտի աշխատեց, Սրբազան։ Ուրեմն հաշվարկը իհարկե ցավոք սրտի կաշխատի, որքան այդ օխլոսը շերտը շատ է, այնքան կաշխատի։ Իհարկե կաշխատի։ Բայց այդ նույն օխլոսը վաղը, երբ որ իրենք թախտից ընկնեն, այդ օխլոսն է գոռալու՝ գնդակահարեք։ Դուք կարծում եք Չաուշեսկուին եւ իր կնոջը գնդակահարողները իրեն ծափահարողները չէին։ Օխլոսը, որովհետեւ ինքը գիտի երբ ոնց։